Բարև ձեզ սարգելի հետևորդներ, շարունակում եմ իմ հերթական հաղորդումը։ Մինչև հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք իմ YouTube անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, կիսվեք ձեր ընկերների հետ, քանի որ այն իրենից ներկայացնում է վերլուծական, քաղաքական և պատմական վերլուծական ծրագիր, ինչպես նաև կարող եք թույլ տալ ծնողները դիտել բարձր դասանի երեխաներին, որովհետև այն իրենից ներկայացնում է պատմական և քաղաքական վերլուծություն, ինչպես նաև ուսանողներին, որոնց տրամաբանությունը ավելի է զարգանում վերլուծական դաշտում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր հետևորդներին, շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որոնք կիսվում են, շնորհակալություն եմ հայտնում իմ ընկերներից այն մարդկանց, որոնք սխալ գրառում էին արել, ես նրանց փակել էի, բայց հիմա բացել եմ, խնդրում եմ Անուշի հետ եմ, Համբարձումյան կարծեմ, Անուշ ջան, խնդրում եմ, երբ որ չեք կարողանում ճիշտ ձևակերպեք ձեր խոսքը, գրեք ավելի հասկանալի, մատչելի, որպեսզի ճիշտ լինի։ Զովացի վրա հումոր անել կամ որևէ բան ասել, ինչի է եղել Սոչիում բան, սա համատեղելի չի։ Այնպես որ ես ձեզ բացել եմ, գրառումը փակել եմ, այնպես որ մնացեք, խնդրում եմ, կամ ճիշտ ձևակերպեք խոսքը, որ վիրավորական չլինի, ինձ գրեք, կամ ավելի լավ է մի գրեք ոչ մի բան, որ այնպես չլինի, որ ոնց որ զովացի վրա ծիծաղեք։ Ես սա դիմեցի իմ հետևորդներից մեկին, որը միշտ իմ հաղորդումները լավ նայում է, կիսվում է, գիտեմ, ու այդ հետ օրը փակեցի հասկանալի պատճառով։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր կարծիքները գրում են, շնորհակալություն եմ հայտնում եմ մարդկանց, ովքեր քննադատում են, բայց առանց հայույանքի, որտեվ քննադատությունը նորմալ է, իսկ եթե սկսում եք մարդուն հայել, դա եղա, որ չեք քննադատում, դա ուզում եք վիրավորել, մի անգամից բլոկվում եք։ Այսօր հաղորդում, ինչպես ամեն օր վանը, կլինի Հայաստանի արտաքին աշխարհի և պատմական հոյակապ վերլուծական, որը բոլորիս համար շատ կարևոր է, ինչի, որտեղ մենք շատ ենք սպասել այս պատերազմների արդյունքներին և ինչ ա լինելու, ինչի, ովքեր են ֆինանսավոր է, ինչի են ֆինանսավորում այդ հարցերը և այլն։ Նախ սկսենք ամենաառաջինը մեր բանից, ասես ինչ կապով սուրճը, հա, սկսենք ամենաառաջինը մեր Հայաստանից։ Ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը, որը փորձում է փոխել Հայաստանի սահմանադրությունը, ինչի համար ինքը փորձում փոխել, որովհետև Հայաստանի սահմանադրությունը փոխելու համար հղումը կա նաև հռչակագրի, իսկ հռչակագրի մեջ մենք ունենք նշված, որ Արցախը, Հայաստանի Հանրապետությունը և Արցախը միասին պիտի լինեն, պատասխանատալիս, ինչպես նաև Եղեռնի և Հայաստանի հողերի համար։ Դրա համար էլ փոխումա, բայց հռչակագիրը ո՞նց ես փոխելու։ Չէ, որ եթե սահմանադրությունը թեորետիկ կարողանաս փոխես, Փաշինյան, հռչակագիրը չես կարողանալու փոխես։ Հռչակագիրը հո չես կարողանալու փոխես։ Այսինքն, եթե դու պրինցիպի ամեն ինչն էլ քո մոտ հնարավոր է, երկիրը ծախելու ամեն ինչը, որով նաև քեզ արդեն սկսել են փորը տալ քո ռուս գործընկերները, քո տերերը, բաց էի բաց ասում են, եթե Նիկոլ Փաշինյան Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, Նիկոլ Փաշինյանը փակեց հարց։ Ինչի թողեցին քո վրա, չէ՞ որ միշտ Պուտինը քեզ պաշտպանում էր, չէ՞ որ դու ռուսի ձեռով ես եկել ու ռուսական շպիոնների ձեռքով, ստրուկների, Սերժի Քոչոնի, Լևոնի ձեռքով մնում ես, ինչի են հիմա սկսել քեզ փորը տալ, գնալու ժամանակն է, դրա համար դու ապոշություններ ես անում։ Ես ուզում եմ նաև ավելացնել մեկ բան, որը աչքի ընկնում, նախ Ադրբեջանը, բացի բաց, դուրս գալով արևմուտքի դեմ, այս մասին ես ուզում եմ այսօր խոսեմ, որ ուրախությունը ինքը կնքես պայմանագիր, որով համարյա վերածվել է ռուսական մարզի։ Այն որ տնտեսությունը ամբողջովին ես 2 տարի ասում եմ նվերատվել ռուսներին Արցախի դիմաց, սա հետ։ Նորագույն կնքված պայմանագրերով ամբողջ ճանապարհային իբր թե սուտանկախություն, բայց իրականում այդ պայմանագրի տակ տողեր կա։ Ամբողջ ճանապարհային երկաթգծային հանգույցները հանձնում է Ռուսաստանին։ Երկիր, որը նավթը հանձնել է, որը տնտեսությունը հանձնել է ու երկաթգծերը հանձնել է, այդ երկիրը չի կոչվում։ Ձևական անկախություն իբր մաքում մի ձայն են, Եվրոպայի պասեից էլ իբր ցուցադրաբար գնացին, բայց մեկ տարով մինիմումը զրկել են ու էլի են զրկելու։ Եվ ինչի Եվրոպան հիմա Ադրբեջանին փորձում է կոշտ վերաբերվել, որտեվ նա արդեն բացի բաց անընդհատ Եվրոպային նավթ տալով, գազ տալով դեռ իրեն պահում էր, հիմա բացի բաց գնաց ռուսի տակ, այսինքն ամբողջ տնտեսությունը, ճանապարհները եւ այլն պատկանում է ռուսին, վերջ։ Դե հիմա թող Ֆոնդեր Լայենին հիմա հանելու են շպրտեն դուս, թող պատասխան տա ոնց եղավ այդ ջհուդ Արնետ կինը, որ կարողացավ այսպիսի բան անել Եվրոպայի գլխին, հասկանալի է։ Եվ Եվրոպան դրա համար գնում է կոշտ քաղաքականության Ադրբեջանի հանդեպ,
Միչայլոց նյութը տպել են դեպուտատներից մեկ էդ, պատիվը չունեմ նա, որ նա Հայաստաննա, որ 27-28-ին Եվրոպայի բոլոր քաղաքներում ժողովուրդ մեծ մասամբ լինելու են ցույցեր, կազմակերպել են եվրոպացիք ի պաշտպանություն Արցախի ու Հայաստանի։ Նյուրնբերգում էլ կա 27-28-ին, բայց ես ոչ մի տեղից տվյալ չեմ ստացել։ Իհարկե կգնամ, ցույցերի հիմնականում լինում է կենտրոնական հրապարակում թանգարանի, գերմանական թանգարանի դիմաց, բայց եթե չեղավ, չգիտեմ, որտեղ ոչ մի տեղ չեմ տեսնում այդ լուրը։ Բացի հայերի գցածից, այդ աղջկա գցածից ոչ մի տեղ չեմ տեսնում լուրը։ Ինչևէ, իսկ այս պայի դրությամբ նույնիսկ ես պխտոր ջրում փորձում են ձուկ որսալելի Սիրժիկ Սարգսյանի կուսակցության անդամները, որոնք չեն դադարում Ռուսաստանը եղած չեղածը գովելու Պուտինին, հայտարարելով, որ Եվրոպան հիմա Ադրբեջանի պատժում է նրա համար, որովհետև Հայաստանը ի սկզբանե համաձայնվել էր Արցախը տար իրեն պահեին, այսինքն Նիկոլը Հայաստանը չէ, բայց Ադրբեջանը, որ թռավ վրա է, դրա համար, այսինքն էլի մեղավորը գալիս է, բանը ռուսների մոտ գնաց, դրա համար էլի ամեղը ռուսն է գալիս։ Ցանկացած քաղաքական որոշման մեջ Եվրոպայի արած ու վատ Հայաստանի քաղաքականության, որ իրանք էլ պոստի են մոռանում, որ Սերժի 90%-ը պոստի են, Միշիկի ախպերն են նախարարը, էս այն է, որ իրանք ազատվել են Սերժիկը, բանը գողցած փողերը լվաց է հանել են, նարկոտիկի գործերը վրից հելել են, Սաշիկը, տղեկով, բոլորը, Քոչանը, իրենց մինչև վերջի շնիկը, նույնիսկ այն ամենաչնչին դեպուտատը չի դատվել, բոլորը արդար մնացել են, էլի ասում եմ մեղավորը Ռուսաստանը ամեղը, մեղավորը Հայաստանի արածներն են։ Իսկ Հայաստանի արած Նիկոլ Փաշինյանի իշխանության ով ադրել, էլի դուք։ Այսինքն սկզբի բառով մի օր առաջ հայոյի մեջ ժողովրդին, որ ով որ Նիկոլ Փաշինյանին ու Սերժին քֆրտումա ինք հայազգի ճշտամին է, դուրս է գալիս, որ դուք Նիկոլին պաշտպանում եք, երկրորդով էլ ասում եք, որ Ռուսաստանը ամեղը, էլի հայերն են մեղավոր փողերը տվել են, հա։ Ու սրանք էլ ուզում են իշխանության, հա։ Ես փնտիներ։ Եվ հիմա ես կասեմ, այդ Ադրբեջանի գնալը ինչ մեծ նշանակություն ունի, ժողովուրդ, երբ որ միջազգային պայմանագրեր ակնքում մանավանդ Ադրբեջանը իրեն հայտարարել է չմիացող երկիր եւ չմիացող երկրների անդամը, որ փոխանցեց մի քանի օր առաջ Ուգանդային ամենամյա ժողովը, Ադրբեջանը միանգամից գնաց ռուսի տակ, որը շատ համե շատ ուժեղ, որ ասում էի լինելու է մի օր Եվրոպայի քթին խփել, սա նաեւ եղավ Թուրքիայի դեպքում։ Տեսեք, Թուրքիան ասում է ՆԱՏՕ-ը մեզ է մենեն, բայց ինքն էլ է գնալու ռուսի տակ, ինքը հայտարարում է։ Նույնիսկ հայտարարում է, որ ՆԱՏՕ-ն մեզ ոչնչով չի օգնում, դուրս է գալիս, որ Բայդենը խնդրել է, որ ինքնաթիռները տան, բայց այնտեղ ինչ-որ կուլիսային խնդիրներ կա, դրա համար Թուրքիան սկսել է լի հոխորտալ եւ մեզ չի օգնում, դրա համար մենք կարող ենք ռուսի հետ կնքենք որևէ այլ սեպարատ պայմանագիր, ռազմական եւ այլն։ Ռուսի հետ, որը ռուսը զենք չունի, ստանում է Չինաստանից, Կորեայից, հյուսիսային ու Պարսից։ Հիմա հաջորդ հարցը։ Նախ Թուրքիայից վարկածից ինքը փորձեց, տեսեք, ինքը ընդունեց երկար միջամտելուց հետո, երկար ընդդիմանալուց հետո Շվեդիայի ՆԱՏՕ, բայց մեջտեղը գցել իր ամենամեծ շնիկին Օրբանին, հաջորդ քրիստոնեացած թուրքերի ծպտյալ խազարներին, Հունգարիային, որը ասում է, մենք չենք ուզում, հլը ժամանակ կա, մենք չենք վավերացնելու Շվեդիան մտնի, մենք լիքը գործեր ունենք, դա իմերի համար գլխավոր հարց չի։ Այսինքն, այն որ կարող է հենց Հունգարիային զրկեն շատ մանեից ՆԱՏՕ-ի եւ Եվրոպայի մեջ սանկցիա դնել, սա ոչինչով կասկածի տակ չի լինում, որովհետեւ որոշել են դա անել, դուք պատյաստ եք, չէ՞, նաեւ ինչ ա դուրս գալիս։ Դուրս ա գալիս, որ Պուտինը հենվելով հենց թուրքական արժեքի վրա, որին Արցախը նրա համար շատ փոքր էր երևում, Թուրքիա, Հունգարիա, Միջինասիա, Ադրբեջան, Նաֆտ եւ այլն, հա, Արցախը երևում էր այսքան հարց Հայաստանն է, զիջեց, որ դրանց ունենա ներսից Եվրոպան քանդի։ Բայց նա ոչ մի բան չէր հաշվի առել, որ ինչ էլ անի, իր այս թուլակամ երկրները չեն քանդի։ Եվ հենց այդ էր պատճառը, որ Թուրքիայի այս հայտարարությունից հետո երեք էլի թողեցին թուրքական լիրան մեռնի, նորից թռավ վերև։ Սա էլ հաջորդ հարց, այսինքն մի օր տևեց այդ ինքնաթիռի հարցը։ Իբր թե համաձայն է Շվեդիա մտնի ինքնաթիռ ստանա։ Մի օր տևեց հաջորդ լկտիությամբ, ինքը էլի գնաց արևմուտքի դեմ։ Ուզում եմ անդրադառնալ Ռուսաստանի իրավիճակին, որ անընդհատ Ռուսաստանում ռմբակոծություններ է լինում, շատ հնարավոր է Ռուսաստանից նոր մարդկային արտագաղթ լինի Հայաստան։ Շատ հնարավոր է, որտեղ բոլոր միջազգային տվյալները եւ ռուսները տպում են, որ ռուսները ընտրել են հիմնականում երկրներից, Թուրքիան էլ այդքան չեն ընտրում, ընտրում են Հայաստանը մնալու, ապրելու, աշխատելու եւ Եվրոպան, եթե հնարավորություն ունի։ Էնպես որ Ռուսաստանից նոր արտագաղթ կսպասվի, թե չէ, լրիվ հնարավոր է։
Որովհետև ներառվող տեղերը այսօր էլ պայթեցվել են անապայի բազան ու շատ դեր հիշեք, բոլորը կատարվում է Կրասնադարի գլխին, չգիտես ինչու, կամ լավ էլ գիտեք ինչու։ Երկու հատ հայ են սպանում Կրասնադարի վրա, երկրաշարժանում, անապայի բազանապայթում, բա, բոլորը Կրասնադարի մարզում։ Սա հենց այնպես չի լինում, այնտեղ որտեղ շատ է հայ ապրում։ Ինչի՞ մատ Կոստրոմայի վրա չի թռնում, որտեղ ընդհանրապես հայ չի ապրում, եթե կա էլ մի հոգի է, սա մեկը կտակը կգրի բարև ախպեր, ես Կոստրոմայից եմ, ուրախ եմ, ինչեր չէ, մի կամ երկու կամ 20 հոգի հայ է Կոստրոմայում, ոչինչ չի որոշում, Վոլոգդայի վրա ինչի՞ չի գրում, որ այնտեղ հայ չկա, եթե ելնել էլի մեկ կամ երկու հոգի, հետաքրքիր է, չէ, ինչի՞ տները չի գնում, որ ոչ մի հրթիռ։ Այնպես որ այս քաղաքականությունը նաև ներքին վերացման շարունակվում է նաև Ռուսաստանը, սա միանշանակ, հիմա ես հենց բան եմ ներկայացնելուց ես ռուս-սովետական գերմանական տակից համագործակցության մասի և ամերիկյան, որ զարմանակ, որը հիմա տեսնում ենք մենք աշխարի վրա։ Սա ընդհանուր առմամբ մեր հարևաններից, իսկ հարևաններից ես կներկայացնեմ Իսրայելից մի բան, որ ես ասում եմ, չէ, Նաթանյահուն ու Նիկոլը նույն ծրագրով են խոսում ու անում։ Իսրայելի նախարարը հայտարարեց, որ Իսրայելից կորել է 12 միլիարդ 600 միլիոնի զենք արտադրված։ Իսրայելը Ուկրաինայի ճակատում երկու կողմին վաճառել է 3.5 միլիարդ դոլարի զենք։ Բա ռուսը չի սիրում, չի բանանում, Համասին ա բերում, Իսրայելը պետք է հելնի, ես կճանաչեմ Պաղեստինը եւ այլն։ Տեսնում եք զենքը որտեղից առել։ Հիմա հասկանում եք զենքը որտեղից առնվում։ Սա ունի շատ խորը ակունքներ, ես այս կպատմեմ։ Ոնց անում, որ իրար իբր հայոյում են, բայց զենքը ծախում են։ Եվ 12 միլիարդ 600 միլիոնի զենքը ուր է, հետի խոր կոպեկ չի։ Ժողովուրդ 12 միլիարդ 600 միլիոնի։ Հայաստանի 20 տարվա ռազմական բյուջե։ Ուր է։ Կորելա պատերազմի ժամանակ։ Եվ ինտերնետով վաճառվում է բանակի բոլոր պարագաները, ոնց որ Հայաստանում լիստ էինով, այդ թվում նաև զենք, որը վաճառվել է արդեն մի երեխո անունով են ցանչապաս, որ դատական գործն է մեղ լինի, այդ երեխան ասում է, չգիտեմ, ասել է, ծախել է, 130 միլիոնի։ Ում են ծախում այդ զենքերը? Բնականաբար Համասի արաբներին, ինչի՞, որ Իսրայելը քանդեն։ Դրա այս հաստատի օրինակներն է կներկայացնեմ, մի փոքր անցնեմ մյուս կողմ, հետո կասեմ։ Նախ ուզում եմ ասել, որ Թուրքիան ցուցադրաբար ոչ թե թքեց, էդի բան արեց, էլի սենց թքելը նուրբ բան է Նիկոլենց համար։ Էլի ասեմ, այն մեր ընկերը տակը կգրի, էլի դու անցար Տռուբեկին։ Տրանսատլանտյան կաբելները մտցրեց համապատասխան տեղը Նիկոլի ու թիմի և նրան սատարող մյուս իշխանավորների և սուտի իբր չսատարող, մի խոսքով Հայաստանի 34 տարվա կառավարության հանձնեց Նիկոլ Փաշինյանը։ Թուրքիան հայտարարեց, որ Հայաստանը ցամանը չի բացի, չի բացվելու, վերջ, մինչև Բաքվի ամեն ասած կետը չկատարվի։ Իսկ Բաքվի ասած կետերը մենք տեսել ենք։ Երևան ադրբեջանական քաղաք։ Բա այդ խաղաղության խաչմերուկ ծրագրեր հանեցել եք Մեյդան, այս կան են գծում եք, ես իմ դրել եք 3D կոմպյուտերային, ես կլնի, այն կլնի, միլիարդներ դերասանություն։ Տեսակ, որ շանտեղ չանցավ։ Պարտված, ծախված, ազգը ծախող, ընտանիքը ծախող, երեխեքին ծախող, իսկ սեփական մարմինը 100 տեղով ծախող իշխանություն ու իշխանավորներ եւ ընտանիքի անդամներին, ով կարող է լուրջ վերաբերվի։ Լուրջ վերաբերվում են նրանց, ովքեր ունեն կամք ու գնում են կամքով, ոչ թե ովքեր ասում են Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո ասում են Արցախը Ադրբեջանը եւ վերջ, ճանաչում ենք, հետո ասում են Հայաստանը պիտի լինի 29800, հետո ասում են այդպես չպիտի լինի, Ալիևի ինչ ասին ա կլինի, ասում են Շմայսի գլուխը թրաշելու եմ, Շմայսը ազատ մանա գալիս ու ձեզ ա թրաշած պահում, ասում եք Սերժ ու Քոչյանը պիտի բերդում փրտեն, մուկը փրտեն, ոչ մեկին չեք ոչ փրթում, ոչ փթացնում, մի բան էլ արդարացնում, փողով հանում եք, ասում եք ժողովրդը տուգանելու մատերիալ չէ, ժողովրդին տուգանում եք, ասում եք երկիրը պետք է շենացնենք, սարկած ասֆալտը փոշի անում, ցույց են տալիս բիտոնները ձեռքով փողոցում վերցնում են, սալահատակները բիտոնի, այսպես անում, մի հատ հայ տղա ցույց է տալիս, այսօր նոր ցույց տվեց, չեմ հիշում, ավանում էր որտեղ, այսպես մաքրում է, թափում է գետին,
Սալա հատակը գետնից այդ որ բիտոնիկա վերցնում է, ասես փոշի ասում լստում է։ Հողով են սարքի առանց ցեմենտ։ Հողը հա կվադրատ դրել են, ես ինչ սոսնձային խառնել են, այնքան որ դնել մնա։ Ձնից հետո դառնում է ավազ հատիկ-հատիկ նոր սարքած փողոց։ Ասում են Հայաստանը պետք է կանաչապատենք, ինչքան ծառկա կտրում են։ Մերգելյան այգին լրիվ կտրում են սակուրա, պետք է տենգենք սակուրայի տեղը չի երևում, այս սակուրայի են ձեզ։ Ամբողջ երկրագնդի տղամարդիկ։ Բայց այդ փողոցները մաքրված չէ, ասում են 50-ատ ավտո են կարը, ուրա։ Մենակ մասիվի ոնց որ թաղապետներ, աշխատողներ ցույց տվեց ոնց են մաքրելով գնում մասիվը։ Բալը 3 օր էլ ձուն ա գալու, ի՞նչ է կանելու։ Տրասները մերկասառույցա, քաղաքը մերկասառույցա։ Էն չեմ հիշում, ով էր շատ լավ ձեռ առավ, ասեց, թշնամին եկեք գողացել է ավազը երևի, էդ էլ գցեն թշնամու վրա, եկեք գողացել է։ Ավազն ու աղը չենք կարող թափենք փողոցը, երևի էդ է գցեք թշնամու վրա։ Ադրբեջանն արել։ Էնպես որ այս իրավիճակը, որ ստեղծում եք սենց, սա վերջը գնալու իրավիճակն է։ Ու ոչ մեկ թող գլուխ չգովա, որ որևէ երկիր հասավ, փախավ Հայաստանից կենդանի անելու։ Հավատացեք, նույնիսկ Ռուսաստանում այդքան ռուսամեր հայերի մեջ կան շատ լավ հայրենասեր հայեր, որ բոլորի ցուցադրաբար վզները կտրելու են ոչխարի նման ու վիդեոյի առաջ խրխրոցներ են միջ կասկածեք։ Բոլոր տեղերում կան այդ հայերը։ Ձեր ցավը գիտեք որն է լինելու, որ դուք հլը տաք եք, հլը գիտեք լավ տեղ եք ապրում փողի մեջ, որ աշխարի այդպես երկիր չկա, որ հայ չլինի։ Նույնիսկ ես վաղուց կարող եմ ասել, 2003 թվին, որ ինտերնետ ակումբ ունենք, մեր ինտերնետ ակումբի վրա եկավ 12,500 դրամ վճար, որ խոսել եմ վճարովի հեռախոսով։ Մենք գնացինք Armentel պարզելու, մեզ տվեցին ձայնագրություն և բանը, խոսել էին Ինդոնեզիա փոքր զոնդյան կղզիներ 12 րոպե հայեր։ Այնպես որ, եթե որևէ մեկը կարա հիմա քարտեզը բացի Ինդոնեզիա փոքր զոնդյան կղզիները գտնի, հենց որևէ կղզուց Հայաստան խոսեն 12 րոպե, դուք պատկերացեք որտեղ հայեր կան։ Մարդիկ կան, նույնիսկ Ինդոնեզիայի տեղը չգիտեն, այլ ու մնաց Ինդոնեզիայի փոքր զոնդյան կղզիները, արշիպելակը, կղզախումբը։ Այնպես որ, այդպես տեղ չկա հայ չլինի։ Այդպիսի տեղ չկա հայ չլինի։ Իսկ ցանկացած դեպքում դավաճանի նման ամանավոր իշխանությունից փախավ։ Ավելի մարդկանց ձեռքերը քորագալու արդեն են ուսելու։ Սա այսպես։ Հիմա ուզում եմ առատարնալ պատմական վելուցականով, նախ վելուցականը ներկայացված է արևմտյան վելուցաբանների կողմից, որ ինձ բավական դուր եկավ։ Ինչու են մահմեդական երկրները ավելի աղքատ, քան քրիստոնեական, բայց հարվածը չի դրել մահմեդականի վրա, այս ատակը կգրեք բա Դուբայը, բան թողեք բացատրեմ։ Ի նկատի ունի մահմեդականից ամենաշատը ի նկատի ունի Թուրքիա։ Ու որևէ մեկ, որ հիմա ասի Թուրքիան հարուստաբան, թուրքամեռությունը թողեք, տակը բան մի գրեք։ Որովհետև այն, ինչ որ հարուստ էր համարվում, այդ ֆոնը, այդ նույն բանն է, այն, ինչ որ Իսրայելը համարվում էր 9-րդ բանակ, այն, ինչ որ Ռուսաստանը համարվում է աշխարհի 2-րդ բանակ։ Պարզա։ Հիմա ասնենք դեր։ Միջալոց, ես էլ ասեմ ու ասնեմ դրան։ Ուկրաինայի նախարարը ներկայացրեց, որ ամեն քառակուսի կիլոմետր գրավելուց ռուսները տվել են 400-ից 500 զոհ։ Ավդիևկա քաղաքին մոտեցել են, թե գրավել են, թե շրջափակել են, տարբեր լուրեր է գալիս։ Ասեց, որ այս քանի օրվա ընթացքում տվել են 52,000 զոհ։ 52,000 զոհ 10-12 օր։ Պատկերացրեք։ Անցնենք այս թեման, որովհետև Ռուսաստանը պատերազմի մեջ մտնող մարդիկ նաև արաբական տերորիստներ են։ Ես էս դրա մասին էլ կխոսամ։ Նաև էս Թուրքիայի ու մնացածի պահասեն հետո։ Ուրեմն նախ ամենաառաջի պահը, որ մահմեդական երկրները ավելի աղքատ են, քան քրիստոնեական, սա բոլորս գիտենք բացառությամբ ծոցի երկրների, ովքեր նավթ ունեն։ Ասենք Սուդանում աշխատավարձը 500 դրամ է օրը, օրինակ։ Օրինակ Լիբիայում հա ժամանակին էլի նավթի հաշվին հզոր էր, հիմա աղքատ երկիր է։ Օրինակ Մարոկոյում մենակ ծովափետ տեղերը, որոնք Մարրակեշի եւ այլը, որոնք տուրիզմի վրա են, մնացած աղքատություն։ Նույնը Ալժիրի խորքերը, բացի մայրաքաղաքից եւ Տանժեր մյուսներից, հարավային մասերը բոլորը աղքատություն են, լրիվ կարծայր աստիճան աղքատություն։ Էլ չեմ շարունակում Եմենի մասին,
չեմ խոսում, ասենք, այնտեղ մնացած երկրների մասին, արաբական, ընդհանուրը 23 արաբական երկիր են։ Ջիբութին թեկոս խոսում է արաբերեն, չէ՞, Սիրիան, Իրաքը հիմա, հա, նախթունի, բայց Իրաքի ժողովրդը աղքատ։ Սիրիան չասեն պատերազմից։ Ուրեմն ինչ է այսպես եղել։ Նախ այս երկրները, որ գտնվել են Օսմանյան կայսրության տակ, իսկ Օսմանյան պետությունը իրենից խալիֆը, որ Օսմանյան սուլտանը, որ իրեն համարել էր նաև հոգևոր առաջնորդ խալիֆ, ընդունեցին մամեդականները, Օսմանյան պետությունը միշտ էլ աշխյանք է իր կոռուպցիոն առելի համակարգով։ Դարերով Օսմանյան կայսրությունը ապրել է այդ ձևով մինչև այսօր Թուրքիա։ Եվ քանի որ նրանք ընդունում էին նաև այդ ֆանատիկ իսլամական հատկությունները, նախ Ղորանի օրենքներով պետություն կառավարելու մեջ կար շատ հակասություններ։ Առաջին, եթե Եվրոպայում 1400, 1300, 1200 թվեր պրիմիտիվ, ես ասում եմ, խաչակիրների արշավանք 1100-ական թվերից արդեն բանկային համակարգ կար, նույնիսկ բանկային փոխառության համակարգ, որի մասին պատմել եմ, ասենք, եթե Երուսաղեմում ոսկի ուներ, դու այդտեղ փոխառություն տալիս էիր 100 ոսկի, հա, տոկոս էր տալիս, ես իմ 50-ը կամ 70-ը, գալիս էիր Եվրոպա 40 կամ 60-ը ստանում էիր։ Չէ, այդպեսի համակարգ էին ստեղծել, այսինքն փոխառության ձևը տոկոսով։ Խորանի մեջ, մամետականության մեջ տոկոս տալը դա համարվում է մեղք։ Դրա համար այս երկրներում ընդհանրապես շատ դժվար է։ Եթե մենք ասում ենք արաբական երկիր, ի նկատի ունենք Օսմանյան կայսրությունը, որտեղ Օսմանյան կայսրության լծից նրանք ազատվեցին 18-19-րդ դարի վերջերին, որ ֆրանսիացիները սկսեցին արդեն Աֆրիկան գրավել, ամբողջ Աֆրիկայի մամեդականները, հիմնական արաբները ընկան Ֆրանսիայի ու Անգլիայի տիրապետության տակ։ Հետագայում նաև 10-20-րդ դարի սկզբին առաջ համաշխարհայինի Սիրիաբան եւ մնացած իրերը։ Այն երկրները, որոնք ապրում էին այս օրենքներով, նրանք չեն կարողանում բանկային համակարգ ստեղծել, որտեղ իրենց կրոնը թույլ չի տալիս տոկոս տալ եւ այլն վերցնել, իսկ եվրոպացիք դրա վրա փող էին աշխատում։ Եվ կար ամենակարևոր բանը, որ կրոնը խանգարում էր, դա մեծ ֆիրմաներ ստեղծելու բանն էր։ Եթե հոլանդական West India ընկերությունը կամ Ost India ընկերությունը, անգլիական, հոլանդական, դրանք բաժնետոմսերով էին աշխատում, այսինքն այդպեսի բան չկա, նախա բաժնետոմսը ով է, որ հարևանը տերը լինի, գիտեք, մի Հայաստանն էլ է, այտենց լրիվ թուրքական համակարգը մտել է մեջը, ովքեր են, մենք չենք տիրի բաց բաժնետիրական ընկերություններ, փագնևորներ ինքը տղան, մորքուրի տղան կամ եղբայրը, որը բնականաբար թույլատալիս քիչ փող կենտրոնացնել։ Եվ վերջապես մամեդական երկրներում, Թուրքիայում, որ երեխաներ շատ էին ունենում տարբեր կանանցից, հասկանալով, որ փողը նրանց մայից հետո վերանալու է, որտեղ սկսելու են իրար ուտել, մեծին չեն թողնի, նրան չեն թողի, ջայել կինի ինքնաբայս, ջայելը մտե քոծոցը, բայց երեխեն փող չստանա, բա նրանք չեն փորձում արդեն հսկայական կորպորացիաներ ստեղծել, որտեղ ես մեռնելուց հետո իրար են ուտելու, ինչ կա կամ մեկի տեսքանը վերցրեք, գնացեք։ Իսկ եվրոպական երկրներում այդ համակարգը արդեն գնացել էր կորպորացիաների եւ այլն, ձեռնարկությունները մեծ սարքել, տրանսկանտինենտալ սարքել եւ այլն։ Չնայած ունենալով հսկական քաղաքներ, որոնք Եվրոպայից ավելի մեծ են, օրինակ 9-րդ, 10-րդ, 11-րդ, 12-րդ դարի ամենամեծ քաղաքները, որ Եվրոպան գտնվում էր դեռ Ճայճի, Ցեխի, Կեղտի, Արնետի հիվանդությունների մեջ, Բաղդադի բնակչությունը 500,000-ից 1,000,000 էր հասնում, եւ 500,000-ի հասնել Իսպանիան գրաված Կորդովայի բնակչությունը։ Պարզա, Կորդովան ամենամեծ քաղաքն էր, 500,000 բնակչությամբ, Իսպանիայի տարածքում, որ արաբները գրավել էին, բայց այդ քաղաքների առևտուրը, հիմա տեսեք ինչ կապ եմ տալիս, ոնց եղա, որ սրանք ունեին փող, բայց հետագայում այդտեղից վտարեցին, որովհետև նախ համեմատելու համար ասենք, որ արաբներն ու ջհուդները նույն ազգն են, բոլորս գիտենք, այնտեղ կրոնական տարբերությունը մտածում են նույն ձև սեմական ազգեն եւ այլն, ամեն ինչը նույնիսկ գրում են իրար նման ցախից աճ, հա, այս ազգերի ջհուդները շատ ժամանակ թաքնվելով արաբի անվան տակ, քանի որ լեզուն է համարյանին, նրանք կարողանում են շատ երկրներում կեղտոտություններ անել, ոնց որ թե Ասիայում, թե Եվրոպայում, այս մասին խոսել եմ, թե Վենետիկում, թե Հռոմում, թե Ամստերդամում բանկերի տեղը, որ ամենաշատը հիմնեցին, եւ թե Կորդովայում։ Եվ սա էր պատճառը, երբ որ իսպանական պետությունը արդեն վերամիավորվեց եւ սկսեցին արաբներին վտարելու վառել, այս մասին ասել եմ, կամ վառում են, կամ կրոնը փոխում ես, կամ վտարում ես։ Նույնը կատարեցին նաեւ հրեաներին։ Եվ հրեաները դրա համար այդտեղից արագ լծվեցին Մարոկո, Ալջիրիան, եւ այդտեղից եկան հրեաների մյուս տեսակը։ Պարզ է, լծվեցին այստեղ փախնելով եւ խառնվելով հաջորդ տարբերակը ստեղծեցին։ Այն ովքեր Վենետիկում էին, ժամանակին փողեր առափախան Անգլիա, Նիդերլանդեր, այնտեղ ծուլվեցին, ստեղծեցին արհեստական ազգեր, մեքենայություններ, Գերմանիա, Եվրոպա, իսկ ովքեր հարավում էին Իսպանիային, նրանք էլ վերև չէին կարողել լինել, հարմար էր ընդամենը մի քանի կիլոմետր անցնել Ջիբրալթարը եւ հայտնվել Աֆրիկա։
Իսկ համեդական պետություններում բանկերը ստեղծեցին արդեն 20-րդ դարի սկզբներին, նույնիսկ երկրներ կան 1930-ից 35 թվական։ Սա է պատճառը, որ համեդական երկրներում ավելի աղքատ են, եւ պլյուս դրա համեդականների ապրած երկրները սակավաճյուր են եւ տնտեսությունը դրովի չի, քանի որ Թուրքիայից հետ սկսած կարօրենք, բոլորս գիտենք հայերի հանդեպ էլ էսպիսի գրվածք ունի, չեմ հիշում էր հայերից ով էր գրել, որ դատարանում, եթե վիճարկում էր հարցը, դատավորը պաշտպանում էր կրոնով մամեդականին։ Իսկ քրիստոնյան ընդհանրապես չէր լինում, դրա համար էլ ոչ մեկ չէր աշխատում մամեդական երկրներում ֆիրմաներ կամ եւ այլն ներդնել եւ այլն, որը երկար ժամանակ հետո, արդեն 20-րդ դարից հետո ճիշտ մտավ։ Եվ Թուրքիան միշտ աշկի անկե կոռուպցիոն դատավարական համակարգով։ Դրա համար սա է պատճառը, որ շատ եվրոպացի գործարարներ չեն դրել։ Հա, եղել են մարդիկ, որոնք շատ փող են դրել մինչև հիմա էլ։ Չնայած Թուրքիայից ելած փողը այսօրնալից կազմա 280 միլիարդ արդեն, Թուրքիայից հանել են այդքան դոլար, ու էլի են հանելու, բայց հիմնականում սա է պատճառը, որ համեդական երկրները աղքատ են։ Եվ իրենց բնական կլիմայական պայմանը եւ կրոնական պայմանը, ի դեպ ասեմ ցեզ, որ Օսմանյան կայսրության ընդամենը 12% էր գրակետ, մինչև իր Թուրքիայի հանրապետություն դառնալը, որը համապատասխանում էր եվրոպական երկրներին, կոնկրետ վերցնենք Նիդերլանդների 1460 թվականի մակարդակին։ Այդ 12%-ից է ժողովրդուք պատյասխանեք, չէ՞ ցավալի ինչն է, 11%-ը հայերն եղել։ Ու մենք ունենալով գրադիտություն, փող, կուսակցություններ, մասոնական խմբեր, բանկեր, էշեշ մեր բնավորության խաթեր գնացել ենք։ Հիմա այս սիստեման շարունակելով կխոսեմ, ովքեր են իրականում Համասը, ով ստեղծեց Համասը, ինչու Իսրայելի հետ ինչ կոնֆլիկտի մեջ են։ Սա շատ հետաքրքիր է, որտեղ ես ներկայացնում եմ իշ պատմությունը վարակույրի հակառակ կողմից, այսինքն այն մասից, որտեղ կուլիսների խաղը իրական է երևում, ոչ թե այն, որ ասում են ստեղծվեց ես ինչ թվին եւ այլն։ Տեսեք, նախ Իսրայելի ստեղծումը բոլորի պատմել են, որ ստեղծվեց խորթային միության կողմից, ի նպատակ ունենալով, որ նա կդառնա խորթային պետություն Ստալինի օգնությամբ։ Այն ժամանակ մակում, որ պիտի տնեն Իսրայելի ստեղծման հարցը, խորթային միությունը ուներ 3 ներկայացուցիչ, 3 իրար հետ քվեարկել են կող, իսկ ԱՄՆ-ն քվեարկել էր դեմ։ Ինչպես մակում խոսած բարձրաձայն այն ժամանակ Ջավարլավներում, որը նորություն այն ձեզ ասում է, մարդը ասաց, որ մասոնները փորձել են ճշում գործադրել իր վրա, հատկապես իր քրոջ վրա, որը մակում ներկայացուցիչներ ասել են, որ կսպան։ Սա բարձր խոսվել է այդ օրը մակում, որի մասին գեղեցիկ լրում են բոլորը։ Նախ իսրայելական պետություն ստեղծելու գաղափար այս մասին ասել եմ Գերցինն է, որը 1800-ական թվականի 1850-60 թվականների մասնական ժողովները հրավիրում էր, որ ստեղծեր։ Այդ ժամանակ իսրայելի տարածքում ապրող հրեաների թիվը շատ-շատ քիչ էր, նրանք արաբների հետ ապրում էին, ասել եմ 20,000 էր, բայց 1872 թվականի Վիեննայի հետո կամ նաև Ֆրանկֆուրտի և Մյունխենի ժողովներում նրանք հաստատեցին, որ Իսրայելը պիտի լինի այս տարածքում, ես ունեմ 5 Իսրայել, Իսրայելը քանի պետություն պիտի ստեղծվել այդ հաղորդումը Ուգանդայում, Աֆրիկայում, Ավստրալիայում, Ամերիկայում, բայց որոշվեց, որ վերջնական ստեղծվի Պաղեստինի տարածքում։ Պարզ է։ Եվ Պաղեստինի տարածքը այդ դեր պատճառը, որ փողը գնաց ամբողջ անգլիական բանկ, այնտեղ իրենք ունեին, փողը փոխանցեցին հենց Անգլիան տիրեց Պաղեստինին, ոչ թե Ֆրանսիան։ Եվ Պաղեստինի տարածքը, որը իրենից ներկայացնում էր 120,000 քառակուսի կիլոմետր, եթե ոչ ավելի, հա 120,000, 126 մոտավորապես, դա Հորդանանն էր, Հորդանանը այսօրվա պետությունն էր, Պաղեստինն էր եւ Իսրայելն էր։ Հետագայում հասկանալով, որ այս խաղի մեջ նրանք դուրս են գալու, հրեաները դուրս են գալու Անգլիայի դեմ, անգլիացիները բաժանեցին Անդր Հորդանան կետ սարքեցին, հետո դառնավ Հորդանանի Հաշիմյան թագավորությունը, նկատի ունենալով Հաշիմյան ցեղը, որը սերված էր Մուհամմեդից, Մուհամմեդը պատկանում էր Կուրեշ ցեղի Հաշիմյան դինաստիային։ Դրա համար մինչև այսօր պետությունը պաշտոնապես այդպես է կոչվում, Հորդանանի Հաշիմյան հանրապետություն։ Եվ Իսրայելի տարածքը, որ իրենից զբաղեցնում էր Իսրայելն ու Պաղեստինը, իրարից զբաղեցնում էր մոտ 24-25,314 քառակուսի կիլոմետր։ Եվ այնպես եղավ, որ հրեաներին բերեցին, ես այս մասին խոսել եմ, կարճ ասեմ, աշխարի բոլոր տեղերից հրեաներին բերեցին, արդեն Գերցի իրամանով հրեաներին բերեցին, փող տվեցին, որ Իսրայելում անապատները առնեն, որոնք շատ էժան են, ու այդտեղ պարզվեց, որ հրեաները բավական մեծ թիվ են կազմում, 1920-ական թվականներին հրեաների թիվ արդեն հասավ մոտավորապես մի 300-400,000-ը, երբ որ տեղի արաբների թիվը 650-700,000 էր, 20,000-ից հասցրեցին այդքան։
Եվ քանի անգամ եղել է հրեաների հանդեպ Երուսաղեմի մուֆտին քանի անգամ կազմակերպել է հրեաների հանդեպ գշտություններ, անհանդուրժողականություններ, որովհետև բնականաբար, եթե դու քրում հելում ես, տեսնում ես հրեաների թիվը աճում է 1-ին 10,000, պիտի այդպես անես, բայց նրանց թիկունքում նաև կանգնած էր հրեական հենց գերցի մասոնական խմբավորումը, տեսեք, որովհետև այս մարդը ինչքան հրեաներին կոտորեց, ցուցադրաբար ոնց որ Հիտլերը. Նրան ոչ մեկ չի սպանել, ամացել 1974 թվականին, եթե չեմ սխալվում, կամ Լիբանանում, կամ մահացել է հենց Երուսաղեմում. Պատկերացրու եք, չէ՞, մարդը կազմակերպում է հրեական ջարդեր, կոտորածներ, ոչ թե եղած ջարդեր ուղղակի. Դուրս են գալիս, սկսում են խանութները ջարդել հրեաների սպանել եւ այլն երկրի տարբեր մասերում, բայց այդ մարդուն չեն սպանում. Չեն սպանում, բայց այն 12 հատ սպորտսմեն 1972 թվականի Մյունխենի Օլիմպիադայում 12 հատ սպորտսմեն սպանող տերորիստների հետևից ընկան միլիարդներ ծախսի մինչև սպանեցին դրանց. Բայց ո՞նց եղավ այդ մուֆտին, ինչ սպանեցիք, հարց. Չէ՞, ինչի՞ չսպանեցիք այդ մարդուն, որ պետք էր ձեզ. Հիմա, քանի որ արդեն գերծը տեսնում էր, որ Ֆրանսիայի փողոցներում արդեն գոռում էին մահ հրեաների եւ այլն, իմի չարոցանում պես կազմակերպված էր հենց հրեաների կողմից, որ ասում եմ, նույնիսկ Նյուրնբերգում ես ձեզ ցույց եմ տվել դեպքը, պատմել եմ երկաթգծի գլխավոր կայարանի կողքի վրա, որտեղ երիտասարդ հրեան կրակումա ցուցադրաբար Բավարիայի արքայազնին սպանում, որ իբր դառնա հանրապետություն, որից հետո միտումնավորա լինում, հակահրեականություն են առաջացնում քաղաքում, որի ղեկավարը լինում է հենց Ադոլֆ Հիտլերը, որի շահագործերով էլ գալիս է իշխանության, այսինքն ջհուդը գամբիտա խարկում, սպանելա տալիս մի ջհուդի կամ 5 ջհուդի կամ 60,000 ջհուդի, որով ինքը հանդիսանում է հակաջհուդ, բայց իրականում ինքը ջհուդա կատարում է կեղտոտ գործերը։ Եվ այս ամբողջ հարցերի մեջ նաև կատարվեց այնպիսի բան, որ ջհուդները կազմակերպեցին նաև այլ կոտորածներ արաբական մյուս քաղաքներում, նույն էս մարդը մուֆտին կազմակերպեց Բաղդադում կոտորած 38-39 թվականին, որից հետո իբր ընկնում են նրա հետևից անգլիական կառավարությունը եւ չեն կարողանում բռնել այդ մի օկուն, ուրեմն Երուսաղեմում ջարդումա չեն բռնում, հրեական այլ բնակավայրերում ջարդումա չեն բռնում, Բաղդադում ջարդումա չեն բռնում, Լիբանանում ջարդումա չեն բռնում, Սիրիայում հրեաներին վտարումա չեն բռնում, պատյասխանը չէ՞ ինչ ուժեղ մարդ է իբր, ամբողջ անգլիական կառավարությունը, հա այդ ժամանակ արդեն մինչև պետություն ստեղծելը, որը գոռում էին պետություն Իսրայելի, ինքնավարություն էին տվել Պաղեստինյան, որտեղ ստեղծվել էր նաև բանը հրեական ոստիկանություն։ Այսինքն հրեական ոստիկանությունը դա բնականաբար տանգերով բան միջոցներ չէր հրացանավոր, բայց դի օրենքի պաշտպանող միջոցներ էր հրեական թաղամասով։ Այսինքն ջարդեր կազմակերպելու փեդով քարով, ինչպես ներկայացնում են այդ ժամանակվա տվյալները, փեդով քարով տղամարդիկ չեն կարող մտնել 50 կամ 100 կամ 200 հրեա սպանել, եթե ոստիկանը զենքով գալիս էր իր դեմ։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն այս բոլորը սարքված ըստ որոշ տվյալների, իբր թե սարքում են, որ իբր աշխարհի բոլոր տեղերից հրեաներին սպանում են, վտարում են, ստիպված պիտի պետություն կա, կես միֆը։ Սպանվել է 300 հրեա Բաղդադում, բայց ըստ արաբական տվյալների եւ իսկական արխիվների, այնտեղ 300 հոգի չի մահացել, ընդամենը մի քանի հոգի է մահացել, 60-70, ու էլի կազմակերպված է եղել հրեաների կողմից։ Եվ դուրս է գալիս, որ այս մարդուն փախցնում են Գերմանիա, այս արաբ մուֆտին փախցնում են Գերմանիա, ու Հիտլերի հետ համապատասխանում է, Հիտլերի միջոցով ստեղծում է արաբականացված հակահրեական ջոկատներ, թե Հիտլերի իշխանության մեջ կային բոլոր ազգերից ինքը ուներ ջոկատներ, որ այդ երկիրը գրավի դրանց վերի իշխանության, նույնիսկ ադրբեջանական գումարտակուններ, այսպես ասեմ, որ իմանաք, հա, եւ նա խնդրում է Հիտլերին, որ Ռամբակոցի Թել Ավիվը, քանի որ նա համարվում է այստեղ արդեն հրեաները թվով շատացել էին եւ անգլիական կառավարությունները նստած հրեական ժամանակավոր այդ վարչական ոստիկանություն եւ այլն գտնվում են այդտեղ, բայց այս մարդը այնքան միամիտ չէր կամ հրեաների ձեռի տակ էր, որ սկատակ արեց, որովհետեւ Հիտլերը կյանքում չէր խփի Թել Ավիվին, որովհետեւ Թել Ավիվը հրեաների կենտրոնն էր, իսկ ինքը էթնիկ հրեա էր, ոնց որ Հիտլերը չխփեց եւ չէին խփում Նյուրնբերգի կողքի Ֆյուրտ քաղաքին, որը գրավել է ավտոմատներով, քանի որ այնտեղ բնակչության մեծ մասը հրեա էին, իսկ Նյուրնբերգը, որ մաքուր գերմանացիների քաղաք էր, ավելեցին 90%։ Այս տարբերությունը հասկացեք։ Հիմա գալիս է արդեն երկրորդ համաշխարհային պատերազմը, ավարտվում է հրեական պետությունը, ՄԱԿ-ի որոշմամբ 1947 թվականի որոշումը ստեղծել, 48-ին ստեղծում են
49 թվականին բնականաբար ստեղծելուց հետո կռվը սկսվում է 48-49, քանի որ բաժանվել էր այլ անդակցեով, Երուսաղեմին տվել էր անկախ քաղաքի կարգավիճակ, ոնց որ Բեռլինն էր, արաբներին հասավ 11200, հրեաներին հասավ 14102, ինչի՞։ Ինչի՞ պիտի այդտեղ ապրող 1000 տարվա արաբները ստանան քիչը։ Նույն Հայաստանի պատմությունը Արցախի։ Հայաստանը սովետի մեջ մտավ 76000 քառակուսիով, վերջնականում սարքի 30000։ Նույն պատմությունը։ Նույնն էլ այստեղ արաբները մտնում են 126000-ով, Պաղեստինը մտնում 126000-ով, Պաղեստինին մնում 11200-ով։ Բնականաբար պատերազմ պիտի լինի։ Եվ այս պատերազմը նախ ֆորտռումենը բան ասում էր, մենք չենք ուզում, մասոնները ճնշում են, որ մենք ճանաչենք անկախություն եւ այլն։ Մասոնների ճնշման տակ ճանաչեցինք աշխարհի շատ ղեկավարներին դեմ կնել պայարկե։ Նույնիսկ այն ժամանակ Թուրքիան վախենալու, որ իր տարածքում կլինի ազգամիչյան կռիվներ օթից ճանաչված քուրդեն, հայեն եւ այլն, նոր էր պատերազմը բրցել սովետի զորքի հետ եղեր։ Թուրքիան դեմ է գնում Իսրայելի անկախությանը, նույնն էլ Հունաստանի թակավորությունը, դեմ Հունաստանի միջև 1975 թվականը թակավորություն էր։ Բայց Իսրայելի անկախությունը ճանաչվում է եւ հենց որ պատերազմը սկսվում է, ուշադիր լսեք, ով է տալիս առաջին զենքը։ Ստալինը։ Գերմանական գրաված զենքերը Չեխոսլովակիայի տարածքից ուղիղ չվերթով ինքնաթիռներով եւ մնացած զենքի տեսակներով ահռելի քանակությամբ լցվում է Իսրայել Թել Ավիվ։ Որն էլ որոշում է պատերազմի ելքը հաղթական ձևով, որից հետո հրեմասունների ճնշման տակ արդեն ամերիկաներ զենքը լցնում է այստեղ։ Բայց ինչքան է լինում Ստալինի զարմանքը, երբ որ պատերազմը պրծնելուց ու հրեաների հաղթանակից հետո արդեն 50 թվականին հրեաները ընդհանրապես կատեգորիկ մերժում են խորթային կարգեր եւ Ստալինի հետ գործակցությունը գնում են Ամերիկայի կողմ։ Եվ Ստալինը այդ ժամանակ խզում է կապերը մինչեւ մեռնելը Իսրայելի հետ դիվանագիտական, ճիշտ է, նայած հետո Սովետը վերականգնեց, էլի պաշտպանեցին, քանի որ Սովետում էջ ուդներ էին, բայց Ստալինը սրանից շատ էր նեղվել, ասում են։ Գրառումներ կա, որ Ստալինը ահավոր նեղվածալ լինի, որ ինքը օգնեց, ինքը ճանաչեց, ինքը ստիպեց, որ այդ երկիրը դառնա աշխարհը դեմ էր, եւ ինքը պարտվեց այդ հարցում արմունքի հետ։ Եվ եղավ, որ արաբական երկրները չէին հանդուրժե, որ իրենց պիտի այս վիճակում դնեին, հա, ինքը պարտվեին, արաբական 7-8 երկիր միացան, բոլորս գիտենք այդ արդեն Իրաքը, Սիրիան, Լիբանանը, Պաղեստինը, Եգիպտոսը, Հորդանանը հարձակվեցին Իսրայելի վրա, բնականաբար այստեղ արդեն Անգլիա, Ֆրանսիական զորքերի միջայլոց իշեք։ Պատերազմից հետո թուլացած Ֆրանսիան, եթե պետք էր, իր զորքերը մտցրեց, հանուն Իսրայելի պայքարեց ու հաղթել տվեց Իսրայելի։ Հիմիկվա Ֆրանսիայի համար եմ ասում, որ այդ զորքը, եթե ինքը այդքան թույլ էր, ինչի՞ Իսրայելին էտես պաշտպանեց։ Ինչի՞ ֆրանսիական զինվորը խփեց։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա, որ կատարվեց այս գործողությունները, պարզա չէ՞, Իսրայելը բնականաբար 54 թվին արդեն երեք ներկայացել են Սուեզի ժամանակ Աբունասերը պարտվեց եւ այլն։ Եվ այս զենքերը արդեն մեծ քանակությամբ խորթային զենքերն են, այս մասին էլ եմ խոսել ներողություն ամերիկյան։ Եվ ինչու պարտվեց խորթային զենքը, որտեղ շոք էր անապատներում, հա, խորթային միությունը արդեն արաբները, որ մտեցան հսկական քանակությամբ զենքեր լցե արաբական աշխարհ, պատերազմը պարտվեցին զուտ նրա համար, որտեղ խորթային տանկերը չունեին կոնդիցիոներ, օթորակի ճոթափողից չունեին, իսկ պլյուս 55-ը բոլորը բաց էին թողել տանկի գլխի կափարիչները, իսկ իսրայելական տանկերը, որոնք խփում էին, կպնում էր կողքերը, ավազը հելում մեջը, լցվում էր ու խեղտում էր արաբների, եւ այդպես էլ արեցին այն ժամանակ հրամանատարներից էին նաեւ Հիմեկվան Նաթանյաուն, Իցյակ Ռաբինը, բոլորը ղեկավարներ էին, գեներալներ էին, բանակի, նրանք այս գործողությունը արագացրեցին։ Դա ես չեմ ուզում պատմեմ, էլ այն ինչ որ պատմել եմ Մոշե Դայանի մասին, մյուսի մասին, հայկական տարածք մտնելու մասին, հայ եկեղեցու մեր հոգևոր եպիսկոպոսի հերոսության մասին եւ այլն, ես պատմեմ հիմա ուրիշ բան։ Քանի որ Իտիֆադը սկսեց առաջանալ, այսինքն Յասիր Արաֆատի իշխանությունը, որը դիմադրողական շարժումներ ճիշտ է անընդհատ պարտվում էր, բայց նա հետ չէր կանգնում, եւ սկսեցին Յասիր Արաֆատը Քուվեյթ փախավ, ստեղծեց Ֆաթխ դիմադրության շարժումը, եւ Իսրայելը կատարեց իր ճակատագրական սխալը։ Հիմա կասեմ ինչի, կամ կարող սխալ չէր, ճիշտ էր։ Եվ միջանցից այդպես են իրենք ներկայացնում, որպեսի բաժանի դիվորտի ես, ոնց որ անում են Հայաստան, չէ՞, կուսակցությունները Քոչանիշը չէ՞ ինչ էր անում, 7 հատ սոցիալիստական կուսակցություններ ստանում, սովետական մարքսիստական կուսակցություն, սովետական առաջադեմ կուսակցություն, այսինչ բաժանում էին։ Նույնն էլ էստեղ եղավ։ Փորձեցին Ֆաթխի եւ Յասիր Արաֆատի ազգայնական անունը գցելու համար,
ստեղծեցին համասը, որ իրենից ներկայացնում էր ավելի համեստ կուսակցություն։ Ավելի համեստ կուսակցություն եւ համասի ամբողջ ռազմական թևը, որոշումները, զինվորները եւ մնացած հարցերը կատարում էր Իսրայելը։ Հրամանները, փողը տրամադրելը, պարապասները, հրամանատարությունը։ Դե հիմա թող որևէ մեկը ասի, այս փաստաթղթերը արդեն բացում կա, որ Իսրայելը այս պատերազմը ինքը չի սարքել։ Հմ։ Պատյասխան է, չէ՞։ Այս ամբողջի մեջ պաստորեն Իսրայելը շատ լավ դեր խաղաց։ Բայց երբ որ տեսավ արդեն Համասի իշխանությունը վերցնում ինքնավարություններում Գազայի հատվածում եւ Հորդանանի արևելյան ափում, ինքը սկսեց Համասի դեմ պայքարել, բայց ո՞նց։ Ձևականորեն, ով տվեց այդ 100 միլիարդների ցեմենտը, որով ստեղծեն մոտավորապես 2600-ից մինչև 5000 գետնանցում Գազայի սեկտորից։ Իմիջիայլ այդ գետնանցումներ կան, որով սարքվում է նույնիսկ անցնում է նույնիսկ մեքենաներ, գիտեք, ռազմական։ Այդպիսի գետնանցումներ էլ կա։ Իմիջիայլոց այստեղ նաև արաբական երկրները ոնց որ միշտ էլ իրար հետ չեն կարողանում բոլորի ջուրը մի առվով գնալ, նույնիսկ Եգիպտոսի ղեկավարությունը, որ միշտ պաշտպանել է, ինքը համաձայնվեց, որ պատերազմի որոշ ժամանակահատվածում կարողանան ջրով հեղեղել, ոնց որ Իսրայելը մի անգամ արել էր, օգուտ էր ստացել Եգիպտոսի հետ, ջրով հեղեղել այդ թունելները, որտեղ տերորիստները կամ մյուսները կմահանային, Համասի մարդիկ, եւ ինքը հաղթել, բայց երկրորդ անգամ չստացվեց։ Իմիջիայլոց ասեմ նաև մի լուր, որ երբ որ Քեմփ Դեյվիդում կնկեցին պայմանագիրը, որ Իսրայելը Սինայի հետ տվեց Եգիպտոսին եւ ինքնավարություն գնաց Պաղեստինի տարածքում, Գազայի սեկտորում եւ մնացած տարածքում, սրանից հրեաները գող չի։ Հրեաները օրինական վերահսկում են երկինքը եւ հողը, բայց հողի տակը չէ։ Նույնն էլ գող չեն արաբները, որտեղ սա նրանց վերած կիսավերահսկողության, գիտեք ինչ, անընդհատ սպասման միջոց։ Իսկ պատերազմի այսօրվա հրարումը արդեն պարզ է ինչի համար գնաց։ Պատերազմի հրարումը գնաց նրա համար, որպեսզի կարողանա վերջնականապես այս ֆեյքը, որը գցել են աշխարհի ճանին, վերացնեն, ստեղծեն նոր։ Ահա ես ձեզ ներկայացրեցի հարգելիներս իրական պատմությունը, ով է ստեղծել Համասը, ինչ նպատակներով, ինչի համար ու ինչ է կատարվելու Իսրայելի հետ, ինչին են նրանք ծգտում ձերը։ Իսկ որտեղ է լինելու հաջորդ պետություն, ես ասել եմ ու կրկնում եմ, լսեք հազարերորդ միլիոներորդ անգամ, դա չի լինելու Խազարիա, որտեղ Իսրայելը ի սկզբանե բոլոր տեղերում, որ պիտի ստեղծվեր, դրա տարածքը պիտի լիներ 15-20,000, այսինքն Իսրայելը ստեղծում է պիրամիդայի սիստեմ, լոմբարդ, լոմբարդում գրավ թողած մեկ տուննն է շատ եկամուտ տալիս 20 քառակուսյանոց, թե 300 քառակուսյանոց կամ 500 քառակուսյանոց խանութում շաքարավազ ծախող աշխատողներ, բնականաբար մի հատ տուն է։ Այդ ինչքան պետք է շաքարավազ ծախեն մեջը 20 դրամ մնա, որ այդ խանութը ունենա այնքան փող, ինչքան մի հատ լոմբարդ տնից։ Պարզ է, չէ՞։ Նույնն էլ Իսրայելի փոքր պետության համակարգն է։ Ինչքան մեծ եղավ, իրենք այդքան շատ բան պիտի պահեն, խափող մարդիկ, աշխատավարձտան երկիր պահեն, իրենց մեծ երկրներ պետք է։ Պետք է փոքր լոմբարդի նման։ Արեն դա մի 70-80 տարի դնեն, փողերը քաշեն, փախեն։ Իսկ ինչի հենց Շիրվանում Ադրբեջան, որտեղ միակ տեղն է, որի նավթին մանավանդ հիմա դեմ են դուրս եկել, արևմուտքը փայք չի։ Ոչ մեկ թող չասի, Բրիտանիան պայմանագիր բոլորը դուրս են եկել, եւ Նիդերլանդներն է դուրս եկել, եւ Բրիտանիա, եւ Նորվեգիան բոլորը դուրս են եկել։ Տարածքի նավթի միակ տերն ու վերահսկողը գալիս է ռուսը։ Պարզ, ամեն երկիր, ամեն դրած օլիգարխ ղեկավար մարիոնետ իր փայ ունի, բայց բոլորի տերը գալիս է ռուսը։ Ահա այսքանով ավարտում եմ հաղորդումը, հարգելիներս։ Հիշեք, եթե ուզում եք հայ մնալ ու լավ բան անել, առաջինը փորձեք ինքներդ ձեզ փոխել։ Մնացածը կստացվի, երբ դուք ինքներդ ձեր վրա փոխեք, երբ դուք մենակ սենյակում զբաղվեք Աստծու հետ խոսելով ու խոստովանելով ու ինքնակնդատականով, հաստատ համոզված եղեք, որ ձեր մտ շատ մակ փոխվի։ Ստացություն ձեզ։